Ստեք։ Հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում, որը ըստ էության ձեր բոլորի աշխատանքի քաղաքականությունը մշակողն է, դուք էլ այդ քաղաքականության իրագործողն եք մեր ազգաբնակչության համար տեղերում դաշտային աշխատանք իրականացնողը։ Ու այս երկու կարևոր հիմնասյունը մենք պետք է շատ հիմնարար ձևով հասկանանք, որտեղ իմ մոտ երբեմն տպավորություն է ստեղծվում, որ մենք դա չենք հասկանում։ Մենք չենք հասկանում ինչով է զբաղվում նախարարությունը, չենք հասկանում ինչով է զբաղվում միասնական սոցիալական ծառայությունը, եւ դա բերում է նաեւ խզումների, որը որևէ կերպ ընդունելի եւ տրամաբանական չի կարող լինել։ Եվ այս հանդիպումը նաեւ այդ խզումը վերացնելու համար է, որ դուք պետք է հասկանաք, որ երբ որ այս շենքում, այս հարկում, այս կաբինետներում որոշումներ են կայացվում, դրանք պետք է աներկբայորեն կատարվեն ձեր կողմից։ Իհարկե նաև ղեկավարությունը դեր ունի այդ հաղորդակցելու պատշաճ կերպով, մենք էլ դեր ունենք գրավոր, բանավոր, չհասկացվածությունները ուղղելով, եթե այդպիսիք կան, բայց դա չի կարող պարզապես այդպես չլինել։ Միասնական սոցիալական ծառայությունը չի կարող դեմ լինել որևէ որոշմանը, որ ստեղ կայացվում է, պարզապես չի կարող։ Նորից եմ կրկնում, թե կա խնդիրներ, խնդիրները պետք է լուծվեն, բայց այդ շատ կարևոր է։ Մենք աշխատում ենք մեր ամենախոցելի քաղաքացիների հետ, ամենախոցելի, կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված։ Երբ որ մենք օրինակ մի սովորական ծառայություն մատուցող նախարարություն լինենք կամ կազմակերպություն, հաճախ դե մենք էլ ենք ծառայություն մատուցում։ Մեր վերաբերմունքը կարողն է շատ տենց սովորական, սովորական եկավ, իր հարցերին պատասխանեցինք, գոհա, դժգոհա, կարևոր չի, թողեց գնաց այդ քաղաքացին։ Մեր դեպքում տենց չի, հարգելի գործընկերներ։ Մեր դեպքում քաղաքացին պետքա հասկանա, որ եթե ինքը այդ վիճակում հայտնվել է ձեր որևէ ստորաբաժանում տարածքային կենտրոնում, ինքը պետքա հասկանա, որ ինքը եկել է միտեղ, որ իրան պետքա պաշտպանել։ Եթե քաղաքացին հայտնվել է ձեր մոտ այն իրավիճակում, որ մենք կարծես թե մեր գործիքակազմով, օրենքներով, կառավարության որոշումներով չենք կարող իրան օգնել, որտեղ իրան չի հասնում, այդ ամեն ինչը ինչ որ գրած է։ Քաղաքացին էլի պետքա դուրս գա ձեր կենտրոններից, այդ ամեն ինչը հասկացած։ Այս ամենամեծ խնդիրն է։ Մենք հարյուրավոր, մենք, ես անձամբ, երկրի վարչապետը, տարբեր պաշտոնյաներ, օրական հարյուրավոր նամակներ են ստանում, որոնք հետևյալի վերաբերյալ են. ինչի ինձ սա չի հասնում, ինչի ինձ սենց արեցին, ինչին հենց արեցին, երբ որ մենք հետևից գնում ենք այդ նամակների, իմ տպավորությունն է, որ մեր քաղաքացիները մենք չենք բացատրել այդ ամեն ինչը։ Տարածքային կենտրոնները պատշաճ չեն բացատրել, որովհետև դեպքերի մեծ մասում, մեծ ճնշող մասում ելքը չի փոխվում։ Այսինքն այն ինչ որ իրան հասանելի էր տրվել էր, այն ինչ որ հասանելի չէր տրվել, շարունակում է չտրվել, բայց դա նշանակում է, որ այդ քաղաքացուն պատշաճ չի բացատրվել։ Դա կարող է մեծ ջանք պահանջի տարածքային կենտրոններից, տարածքային կենտրոնների աշխատակիցներից, երբեմն էլ նաև մեզնից, բայց այդ մեր գործն է, ժողովուրդ ջան։ Մենք չենք կարա ասենք դե բանա, այս թուղթը վերցրա, վերջ քեզ ստեցություն։ Թղթերով ասենք բան, հաջողություն։ Հաջորդը, որ էլի պետք է հասկանանք, որ մենք ենթադրում եմ ոչ միայն մենք, այլև մեր ազգաբնակչությունը լավ չի հասկանում։ Մեզ մինչև հիմա անվանում են սոցիալ նախարարություն, սոցիալական ապահովության նախարարություն, բայց այդ նախարարության անունը սևով սպիտակի վրա կամ սպիտակով սևի վրա գրած է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն։ Մեզ դիմաց քաղաքացիների հարցերը լուծելու ամենահեշտ կամ ամենաէֆեկտիվ, ամենաօպտիմալ ձևը իրանց աշխատանքով ապահովելն է։ Եվ մենք պետքա այդ քաղաքացիներին փորձենք աշխատանքով ապահովել։ Այս էլ մեր ուրիշ խնդիր է։ Քաղաքացուն անդադար պահել կախվածության մեջ անապահովության նպաստից կամ հաշմանդամության նպաստից։ Մենք պետք է ունենանք ստանդարտ, թե ոնց ենք աշխատում։ Եվ պարոն Սմբատյան, մենք խոսել ենք սրա մասին, բայց սա պետք է իրագործել հնարավորինս արագ։ Եթե մի process տեղի ունենում տարածքային կենտրոնում, ինքը պետք է բոլոր կենտրոններում տեղի ունենա նույն կերպ, բոլոր անխտիր բոլոր կենտրոններում նույն կերպ։
չի կարա տարբեր լինի, չի կարա մի կենտրոնում մի բան լավ լինի, մի բան վատ, մի կենտրոնում քաղաքացու հետ օրինակ 5 րոպե անցկացնեն, միտեղ 30 րոպե անցկացնեն։ Եվ այդ հատկապես front office-ները, որտեղ որ քաղաքացիները գալիս են, այդ էլ պետք է ստանդարտ լինի։ Ընդհուպ մինչև ես խոսել եմ սրա մասին, հիմա հրապարակային է։ Ընդհուպ մինչև մենք պետք է ունենանք ունիֆորմա, որ մեզ ճանաչեն նույն կերպ։ Տարբեր իհարկե տարբերանշաններով, որ իմանան, որ ինքը ոնց է ոստիկանը կարող է լավ օրինակ չի, բայց ինքը պետության ներկայացուցիչ է, մենք էլ ենք պետության ներկայացուցիչ, ես չեմ ուզում իհարկե մենք տենց համեմատնենք, մենք բաներ ուսադիրներ, բաներ չենք ունենա, բայց մենք պետք է պատշաճ տեսք ունենանք, նաև ճանաչելիության իմաստով այս նախարարությունից եկած ցանկացած հարցում, գրություն, բանավոր զանգ եւ այլն պետք է ընկալվի որպես ձեր վերադասի զանգ, հարցում եւ ընկալում։ Բոլորի կողմից տեղներ կա։ Իմ համար կտրուկ անընդունելի է այդ անկախ ամեն ինչից անկախ, բոլորից անկախ, ինձ թվում է նույնիսկ երբեմն Հայաստանի Հանրապետությունից էլ անկախ կարգավիճակը չի կարա դզմանու լինի։ Այս հիերարխիաները պետք է կտրուկ աշխատան, իդեպ դա վերաբերում է նաև ձեր ներքի հիերարխիաներին։ Եթե հիերարխիա չկա պետական ապարատում, ապա այդ պետական ապարատը կարելի ասել, որ չկա, որտեղ այլ ավելի արդյունավետ բան մինչ օրս չի հայտնաբերվել։ Մենք անշեղոր ենք գործենք թե քաղաքացիների հեշտություններում իհարկե չեմ բարանի ասել, որ իմ սկզբնական տպավորությամբ չեմ ասի շատ լավ մակարդակում, բայց չեմ էլ ասի նեգատիվ մակարդակում է գտնվում կոնկրետ տարածքային կենտրոնների տնօրենների մասով, բայց բնականաբար կփորձենք լավարկել եւ հատկապես այն դեպքերում, երբ որ քաղաքացին իր խնդրով մերժվում է, այսպես ասած, առավել մանրամասն ներկայացնեն քաղաքացուն, թե ինչ է կոնկրետ, չգիտեմ, հաշմանդամության կարգ չի ստանում։ Քաղաքացիների մերժումների մի զգալի մասը կապված է ինչ որ մի բան պակաս լինելու հետ։ Թուղթ, չգիտեմ, համար, հեռախոս եւ այլն, որ չեն կա։ Այս հարցը իրականում նույնիսկ մեր տարբեր օրենքներով կարգավորված է, որ եթե ինչ որ մի բան մենք որպես պետություն ունենք, մենք քաղաքացիություն ամեն անգամ հավելել չպետք է ուզանք։ Եվ այդ հարցը պետք է լուծվի, այդ թվում թվայնացման եւ համակարգերի կապման միջոցով։ Մենք ՄՍԾ-ից մի կարևոր ակնկալիք էլ ունենք, որ ոչ միայն մեր քաղաքականությունները հասցնում են մեր մարդկանց, մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին ծառայությունների տեսքով, այլև կարիքներն են բերում մեզ նոր քաղաքականությունների հիմք դառնալու։ Դուք զգացեք, որ ձեր թիկունքին նախարարը եւ նախարարությունը կանգնած է եւ մենք մեր կողմից ամեն ինչ անում ենք, որ գետնի վրա աշխատանքը իսկապես կայանա։ Դա մեր նպատակն է, մեր մարդկանց ամբողջական ծառայություն տալու, որ ոչ մի խնդիր չմնա, հատկապես այն ամենակարևորագույն առաջնահերթ կարիքների հարցերը։ Մենք ամենամեծ ծառայությունների բազմազանությունն ենք մատուցում քաղաքացիներին, դրանցից մեկն ենք ամենայն դեպս, ու մենք ավելի ակտիվ ենք շարունակելու թվայնացման գործընթացը, ուղղակի խնդրեի թվայնացման պրոցեսում նոր համակարգերի ներդրման ժամանակ լինել չդիմադրող, լինել աջակցող, որտեղ այդ խնդիրները նաև թվայնացման պրոցեսներում կարող ի հայտ գան, այսինքն միանգամից հենց ինչ-որ բան հայտնաբերվեց, միանգամից մեզ հետ միասին փորձենք լուծել, որտեղ վերջի դա անդրադառնում է քաղաքացիների ծառայության մատուցման որակի վրա, կուզեի, որ մենք այս մոտեցումը միասին ունենանք ու քաղաքացիների առաջ բաց ճակատով լինենք ու մաքսիմալ բարձր որակով ծառայություն մատուցենք։ Կարևորությունը ինչու՞մ է։ Նախ հայեցողության մակարդակի իջեցումն է եւ նաեւ մարդկանց համար կանխատեսելիությունը, որ մենք ինչ որ մի հոգի XY անուն ազգանունով չի, ասենք, որոշում իր հարցը, այլ որոշում է համակարգը։ Մի կողմից դա բողոքները առաջացնում, բայց մյուս կողմից նաև ձեզ է պաշտպանում, այսինքն դուք էլ եք պաշտպանված լինում, երբ որ գիտեք, որ համակարգն է որոշել, ոչ թե դուք անձամբ։ Երկրորդը, մենք պետքա ինչ-որ մի օր, ես հուսով եմ մենք դա կտեսնենք մեր կենթանության օրոք, պետքա հասնենք այն վիճակի, որ հնարավորինս կոնտակտը քիչ լինի մեր որևէ շահառուի հետ։ Այսինքն սկսած դիմում բողոքներից կամ ինչ-որ բանի ծառայության համար դիմումից եւ հիմա էլ կա
բազմաթիվ այդպիսի դեպքեր եւ նաեւ վերջնական ծանուցումները, որ մարդիկ չգան մեր գրասենյակներ, մարդիկ մեզ չճանաչեն դեմքով, այս նախարարության տեղը ոչ մեկ չիմանա ընդհանրապես։ Ինչ որ մի օր պետք է հասնենք դրան, այսինքն մեր նպատակը այդ արինելու։ Այս բողոքների եւ դիմումների հարցում շատ կարեւոր է թեժ գծի դերը։ Թեժ գիծը չպետք է լինի պարզապես քաղաքացիների զանգերի պատասխանող, որ այնքան որ զանգեցին, պատասխանը եղավ։ Թեժ գիծը նաև պետք է լինի հարցեր լուծող։ Իր լիազորությունների շրջանակներում, իհարկե, ձեր լիազորությունների շրջանակներում Սյունիքի եւ Կոտայքի փորձը նաև ուսումնասիրելով պետք է տարածենք եւ այս բարեփոխումը ըստ էության մեր ասած տրամաբանության մեջ է, որ մարդիկ տենց հավերժ կախվածության մեջ չմնան անապահովության նպաստից, այլ դա լինի իրենց աջակցող միջոց դուրս գալու անապահովությունից եւ ունենալու աշխատանք։ Պետք է փորձենք նախկին համակարգով ստացած հաշմանդամության կարգերով քաղաքացիներին նույնպես բերել անձի ֆունկցիոնալության գնահատման դաշտ, հիմնականում խրախուսող գործիքներով, որովհետեւ մյուս տեսակի գործիքները այդքան էլ էֆեկտիվ եւ ընդունելի չեն, բայց այս երկու կարևորագույն բարեփոխումը ըստ էության վերջի տարիների մենք պետք է էլի անշեղորեն տանենք առաջ։ Բոլոր դժվարությունները հաշվի առնելով, եթե մենք այս պատասխանատվությունը վերցրել ենք, մենք այդ պատասխանատվությունը պետք է կատարենք պատվով։ Եթե կան խնդիրները արձանագրվում են, փորձում ենք մեր ունեցած հնարավորությունների շրջանակներում դրանք լուծել, խոսքը նախարարություն եւ ՄՍԾ-նա, դրանից դուրս եկած խնդիրները փորձում ենք կոմունիկացնել մեր մյուս գործընկերներին, կառավարությանը, վարչապետին եւ դրանք էլ լուծել։ Ոչ մի խնդիր մի օրում չի լուծվելու, բայց մենք լուծելով գնալու ենք առաջ բոլոր խնդիրները։ Այսքանը, շնորհակալություն։